Եսի ձայնագրվում ա երբ է։ Հա, ինչի համար եք ինձի կանգնացրել։ Պատասխանեք հարցից, ինչի համար եք ար։ Որ հեռախոսս վերցրել եմ, դրել եմ տեղը դրա համար։ Պատասխանի, ինչի համար ես կանգնացրել։ Ինչի համար ես կանգնացրել, պարոն ոստիկան։ Արգելիս, արդեն ներկայացրել եք ձեր ինչի համար ես կանգնացրել, հարցնում եմ ես քեզ, որտե՞ղ ձայնագրվում ասա։ Դու կարացար ձայնագրեց, ես տղավարի քո հետ խոսացի չձայնագրեցի ոչ մի բան։ Ինչի համար ես կանգնացրել, հարցիս պատասխանի։ Հարցիս պատասխանի։ Հարցիս պատասխանի, եղբայր։ Դու կարո՞ւմ ես հարցիս պատասխանես, պարոն Ավագլեցենյան։ Էսի գնալու ա, գրվելու ա քո մասին, հենց անուն ազգանունը տասա, որ ես իմանա։ Անուն ազգանունը կա, Իշխանյան։ Իշխանյան։ Այո։ Ա ի՞նչ անուն։ Սուրը։ Սուրը։ Ինչի համար ես կանգնացրել, Իշխանյան Սուրեն ջան։ Ինքը իրավախախտում ա վարչական։ Ինչո՞վ, ինչո՞վ։ Ձերքի օգտագործման ժամանակ օգտվել եք։ Խոսացել եմ պարոն Սուրեն ջան։ Խոսացել եմ։ Հերախոսը ջեբիցս հանել եմ, Սուրեն ջան, խոսացել եմ։ Ես չեմ ասում։ Բայց ինչի՞ց ես ի, չեմ օգտվել այդ հերախոսից, քես խափում։ Ես խափում եմ, խնդրեմ, կարո՞ղ եք դողարկեք։ Մնացածը արդեն։ Ինչը մնացածը։ Վարույթում Կերևան։ Ինչը։ Վա, ինչը վարույթում Կերևան, որ ես հերախոսս վեկալե դրել եմ։ Այդ ձև ես ծառայեմ դու։ Դու ծառայում ես, թե ուղակի մարդկանց ես ուզում տուգանես։ Առիթ ես գտնում տուգանելու։ Այսինքն, պարոն ոստիկանը, Սուրենը, Իշխանյանը ասում է, որ ես իմ հեռախոսը իմ գրպանից հանել եմ, դրել եմ կողքս, իսկ ինքը դրա համար ինձ կանգնացնում է, ուզում է վարչական տուգանք ներկայացնի։ Ես չեմ խոսացել, չեմ խոսացել, չէ՞, Սուրեն ջան։ Ես ասացի։ Չեմ խոսացել, չէ՞։ Հա, չեմ խոսացել, չէ՞, հարցիս պատասխանի։ Չեմ խոսացել, ձերքս բռնել եմ, դրել եմ տեղը, չէ՞։ Կլսեք նայ։ Հարցիս պատասխանի, չեմ խոսացել, չէ՞։ Մի հատ կնայք, ճանապարհային երկբնակության անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի 24-րդ հոդվածի 7-րդ մասի Զ կետ վարորդը ձեռքի օգտագործմամբ ընթացքի ժամանակ օգտվել է հեռախոսակապից։ Ինչով եմ օգտվել, ո՞նց ես ապացուցելու, որ օգտվել եմ։ Ես էլ ասեցի։ Ո՞նց ես ապացուցելու, վեկալել եմ, դրել եմ, ո՞նց ես ապացուցելու։ Բայց ես խափում մարդու։ Ինչի՞ց եմ օգտվել։ Ասեմ վեկալել դրել եմ, չեմ կարար այն գույքը վեկալեմ դնել։ Չեմ կարար այն գույքը վեկալեմ դնեմ, հարցիս պատասխան։ Երկու անգամ մենք նկատել ենք։